եք մասնակցելու ընտրություններին, վարչապետի թեկնածուների անուններն ասեք, պարոն Սահակյան։ Ասացիք 4 թեկնածու ունեք։ Էդ էլ պատասխանեմ, այո։ Այսօր ես ասում եմ, ամենակարևորը հանրությունն էլ, ընտրողներն էլ, դուք էլ իմանաք, որ իմ թեկնածուն հիներից չի լինելու։ Եվ այսօր ներկաներից ովքեր կառավարություն չի լինելու։ Մեր այսօր երկրին անհրաժեշտ է ապագայի վարչապետ։ Մեր դրսից չեն եկել, բայց իրանք չեն աշխատել ապագայի վարչապետ, որը պետք է ծանրությունը, դժվարությունը բոլորս հետ միասին, որ այսօր առաջարկ Հայաստանի հազարավոր մարդիկ տարբեր ոլորտի, որ նրանք ոչ դեպուտատ են ուզում, ոչ տեղ են ուզում, ոչ պաշտոն, այլ իրենք այդ բանիմաց, խելացի մարդիկ հիմա օրորի հայտարարում են։ Դուք կտեսնեք, որ բոլորն էլ ուզում են կարողանան միասնական, որ մեր ժողովուրդը այս վիճակից դուրս գա։ Ասում են, ով հայտ է ներկայացնում, միանգամից կալանավորում են եւ այս այդպիսի բան, լսեց, ես Ծառուկյանն եմ, եղբայր։ Ես խոսում եմ ռեալ իրական, բնական։ Օրինակ, դուք մտավախություն չունեք, որ ձեզ էլ նորից կկալանավորեն ընտրություններից առաջ, եւ այսօր ձեր կարծիք ուզում ենք հասկանալ, նաև լսել, կան արդյոք ձեզ համար քաղբանտարկյալներ։ Են, ստուգել են, ինչ որ ես ոչ մի բանից ես չեմ, մարդը եթե ինքը մաքուր է, վստահ է, իր սկզբունքի գործը, ինչից պետք է վախենա։ Բոլոր ժամանակավոր բնույթ է։ Կան քաղբանտարկյալներ այսօր, Ում հետ կհամագործակցեք, պարոն Ծառուկյան։ Երեխեք ջան, զգուշ, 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 երեխեք ջան։ Զգուշ։